ձեր լրագրող Արգարժան Սիսակը մուտք է գործել ՀՀԿ շտաբերից մեկում, մեկը եւ այդ դեպքը մատուցել որպես ընտրակաշարքի բաժանման տեսանյութ, կարծում եմ այդքան էլ ոչ միայն օբյեկտիվ չէ, այլ լրագրողական եւ հատկապես իրավական տեսակետից կոռեկտ չէ, որովհետեւ իրավապահ մարմինները կուսումնասիրեն ձեր տեսայերիզը եւ վստահ եմ կտան իրենց եզրակացությունը։ Ամենայն դեպս ներկայացված տեսայերիզում երևում էր ընդամենը գումարով մարդ, եւ ոչ թե այդ գումարը քաղաքական որոշման համար բաժանող անձնավորություն։ Ավարտեմ։ Վստահ եմ, եթե ձեր ռադիոկայան գնանք, հիմա ինչ-որ մի գումար կգտնենք միասին բոլորս, եւ այդ հարցը չեմ տա, թե ինչ եք անում դուք գումար ունենալով ձեր ռադիոկայանում։ Երկրորդ հարցադրումը կախված նույն լրագրողի վրա, հա, նույն լրագրողի հետ կապված միջադեպի, երբ որ նաեւ դուք ասում եք, որ եղել է հարված, հա, որոշակի, մենք ցավում ենք այդ միջադեպի համար, եւ հանրապետական կուսակցության ներկայացուցիչների ներողությունը արդեն Սիսակը ստացել է, ես նույնպես միանում եմ այդ ներողությանը, եթե իրավապահ մարմինները կգտնեն, որ բարոյական այս քայլը բավարար չէ եւ կա իրավական հետևանքների խնդիր, ապա վստահ եմ օրենքի շրջանակներում այդ միջադեպը կքմբի։ Եվ երրորդ միջադեպը կախված Տիկին Զարոհու այցելության հետ, շտաբ, մենք հյուրընկալ կուսակցություն ենք, բայց այդ հյուրընկալությունը չի կարող չարաշավել, մուտք գործել ՀՀԿ շտաբեր, ենթաշտաբեր առանց այդ տարածքում գտնվելու որևէ քաղաքական, բարոյական եւ իրավական իրավունքի, քաղաքացիական չէ, սկսենք այդտեղից, եթե Տիկին Զարոյին ուներ ահազանգեր, ինչպես որ մատուցում է խնդիրը, ապա իրավական պետության ներսում, այն ինչ որ խոսում են մեր լիբերալները, պետք էր անհապաղ ահազանգել ոստիկանություն, հրավիրել համապատասխան խումբ, որպեսզի գան եւ այդ ահազանգի հետքերով ուսումնասիրեն իրավիճակը շտաբում։ Ես ցավում եմ, որ այդ միջադեպը նաեւ ուղեկցվել է Տիկին Զարոյի դստեր առողջության հետ կապված խնդիրներով, մաղթում եմ շուտափույթ ապաքինում, եւ կարծում եմ, դա միաժամանակ պետք է ընդգծել, որ երեխաներին անկախ իրենց տարիքից ներգրավել քաղաքական գործունեության մեջ, հատկապես նման կերպով, որպես ծնող եմ ասում, հայ ավանդական ծնող, գուցե այդքան էլ ողջունելի չէ։